Az olsun bir kiçkiş. Այստեղ մեր պապին էլ այսպես տոպրակի մեջ, կոնֆետները, բայց ինչ-որ դեմքը դուրս չի գալիս. Վերջապես, ինձ թվում է, ես ինձ մեր պապիկին գտան, ես կտանենք մեկը։ Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, ժողովուրդան, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է և արդեն բոլորի մոտ տոնական տրամադրություն է։ Եվ ինչպես տեսնում եք, այսօր խոհանոցում եմ, բայց այսօր ոչ մի բան չենք թխելու, չենք պատրաստելու, այլ ուզում եմ կիսվել ձեզ հետ մի շատ հետաքրքիր մտքով։ Ուրեմն, այս միտքը հենց այս տոնական օրացույցն է, ինձ թվում է բոլորին էլ ծանոթ է այս օրացույցը, որը կազմված է 24 օրից, այստեղ ինչպես գիտեք կաթոլիկ եկեղեցիներում Սուրբ Ծնունդը նշում են ամսի 24-ին և իրենց տոնական օրը հենց ամսի 24-ի երեկոյա նվերները բացում են և այլը։ Այս տոնական օրացույցից վաճառում են բոլոր խանութներում, ամեն տուփիկի մեջ գտնվում են նվերներ, իհարկե խանութների տուփիկների մեջ հետևում նկարած է, թե ինչ է դուրս գալու այս նվերները, ինչ նվերներ են և ինչ է դուրս գալու տուփիկներից, իհարկե չգիտենք որ օրվա նվերի մեջ որն է դուրս գալու, բայց մոտավորապես արդեն ծանոթ ենք նվերներին։ Եվ այսպես, որ ես ուզում եմ կիսվել ձեզ հետ, այն հետաքրքրությունը այն է, որ այս տարի իմ աղջիկը իր ընկերու հետ որոշել են պատրաստել այս տուփիկները, գնել են դատարկ տուփիկները, քանի որ նրանք իրար լավ են ճանաչում, գիտեն թե ով ինչ է ավելի շատ սիրում, և որոշեցին փոխանակել իրար այս տոնական օրացույցը և որոշել էին իհարկե մի սահմանափակ գումար, որպիսի այդ գումարից չպետք է անցնեն, դա դեռ ավելի է հետաքրքրացնում նվերները փնտրելուց, միշտ հաշվարկների մեջ էին և այլն, իհարկե շատ հետաքրքիր էր և այս տարի նրանք որոշեցին փոխանակել այսպես իրար նվերները և չգիտենք, թե ինչ է դուրս գալու ամեն տուփիկից, թե ինչ կա տուփիկների մեջ։ Այնպես որ շատ լավ միտք է, շատ լավ գաղափար է, կարելի է փոխանակել և քույրիկների մեջ, և ընկերուհիների մեջ, և կլինի շատ հետաքրքիր։ Սա էլ այս հետաքրքիր մտքի մասին, որը որ ձեզ հետ ուզում է կիսվել։ Սա էլ իմ աղջկա պատրաստած տոնական օրացույցն է, քանի որ նվերներ կային, որ չէին տեղավորվում տուփիկների մեջ և նա փաթեթավորել է այս ձևով, կպցրել է փաթեթավորման վրա օրացույցի թվերը, որ այդ օրը պետք է բացի այդ նվերը։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն պատրաստել եմ
մոմակալները, որը որ պետք է արդեն տոնական շունչ տամ, այստեղ ինձ մոտ արդեն վերջապես գտա մի գեղեցիկ ձմեր պապի, իդեպ ասեմ, միշտ մեր տանը այս նախատոնական օրերին առաջինը գալիս է քաղցր ձմեր պապիկը եւ հիմա իրան կտեղադրենք իր սահնակի մեջ եղնիկների հետ միասին եւ մոմերի համար էլ ես կդնեմ այս տոնածառները, կփոխեմ եւ ամեն ինչը այստեղ այս քարերի ավազների փոխարեն դնելու եմ այսպիսի, ոնց որ կաղիներ լինեն, դա, ահան, եւ արդեն կազդարարենք մեր տոնական շունչը կտանք արդեն մեր տանը կազդարարենք տոնական ոգևորվածությունը եւ տրամադրությունը, ահան, եւ այսպես սկսենք արդեն ձևավորումը մեր մոմակալների եւ մեր սահնակի